Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում բարև ես եմ հաղորդաշարն է։ Միացեք մեր այսօրվա զրույցին, իսկ իմ այսօրվա զրուցակիցն է դերասանուհի և պրոդյուսեր Քրիստինա Հովանիսյանը։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ ժամանակ հատկացնելու։ Բարի երեկո, ես եմ շնորհակալ, որ ինձ հրավիրել եք եւ մեծ սիրով ուզում եմ ժամանակս ձեզ հետ անցկացնել։ Ուրեմն սկսենք զրույցը։ Սկսենք։ Եվ այսպես ուզում եմ հասկանալ, որքանով եք ձեզ համարում հաջողակ, որովհետեւ կարծում եմ յուրաքանչյուր մարդու համար կարևոր է երազանքների իրականացումը, ճանապարհին տրված հնարավորությունները եւ առհասարակ համարում եք, որ անհատին տրվում է հաջողություն եւ բոլորին է տրված հաջողություն հասկացությունը, պարզապես կախված է թե որքանով է զգոն, որքանով է ճկուն, որքանով է ճիշտ ժամանակն ու տեղը գնահատող մարդը եւ կարողանում օգտվել այդ հաջողությունից։ Որքանով եմ ես ինձ զգում հաջողակ։ Ես զգում եմ ինձ հաջողակ, քանի միշտ շրջապատված եմ եղել փոքրուց, մանկուց շրջապատված եմ եղել մարդկանցով, որոնք ինձ երևի հաջողություն են բերել, դա սկսած իմ ծնողներից, վերջացրած դպրոցի ուսուցիչներով, որոնք նաև մեծ դեր են ունեցել իմ դերասանական կարիերան սկսելու համար, ինձ միշտ համոզել են, ասել են, որ անպայման պետք է դերասանուհի դառնաս, չնայած ուրիշ ծրագրեր ունեի, ինչպես բոլոր դերասաններն են, չէ՞, ասում միշտ ասում են մանկուց ուրիշ բան ենք երազել դառնալ, բայց դարձանք դերասան։ Ուրեմն եւ հետո արդեն ինստիտուտը, իմ դասախոսները բոլոր էլի հաջողակ եմ եղել, որտեւ լավ դասախոսներ եմ ունեցել։ Իդեմս իմ սիրելի Կիմ Արզումանյանին, Վահե Շախվերդյանին։ Եվ դրանից հետո արդեն թատրոն, հետո թատրոնից հետո հանդիպում պարոն Դուրյանի հետ, շրջագայություններ, ներկայացումներ եւ մինչեւ հիմա գոհ եմ, ուրախ եմ, որ միշտ իրոք շրջապատված եմ մարդ կանցով, ովքեր ինձ հաջողություն են բերում։ Իսկ ընտրությունը մասնագիտական ինքնաբավության զգացում ապահովվում է, որովհետև տեսեք, դուք բացի դերասան լինելուց համատեղում եք նաև պրոդյուսերական գործն եք վերցրել ձեր ուսերին եւ դարձյալ հաջողություններ ունեք, դարձյալ կարողանում եք ճշմարիտ կերպով ճիշտ ժամանակին ճիշտ տեղում գտնվելով, ճշմարիտ կերպով ներկայացնելով այդ միջոցառումները, իրադարձությունները ունենալ հաջողություն, ինքնաբավության զգացում մասնագիտությունը տվել է, թե պակասից ելնելով զգացել եք, որ այստեղ մասնագիտությունը տվել է։ Ես արդեն 20 տարի է զբաղվում եմ դերասանությամբ, իմ մասնագիտությունով։ Վերջին 10 տարիներին ավելի քիչ եմ բեմ բարձրանում, ավելի հաճախ զբաղվում եմ ավելի, այո, պրոդյուսերական գործերով, բայց դա նրանից չէ, որ դերասանությունը ինչ չի բավարարել, որ պատճառով եմ զբաղվում հիմա ադմինիստրատիվ աշխատանքով, պարզապես զուտ ընտանեկան, երեխաներ, իմ ֆիզիկապես իմ չհասցնելուց ավելի շատ դրանից է, որ չեմ զբաղվում շատ ավելի իմ մասնագիտությամբ, դերասանությամբ։ Պրոդյուսերական մասնագիտությունը ինձ էլ ավելի է հետաքրքիր, որտեվ դա մի ոլորտ է, որտեղ ես անընդհատ փորձում եմ եւ ամեն անգամ, երբ որ ինչ-որ բան հաջող է ստացվում, ուրախանում եմ եւ բավականություն եմ ստանում, ասում եմ, սա էլ կարողացանք հաղթահարել, սա էլ արեցինք։ Համենայն դեպս կա մի փաստ, որը մոտ արդեն 8 տարի է, 8-9 տարի է, որպես կոմերցիոն կառույց, հա, թատրոն, կարող եմ ասել, այսպես կոմերցիոն թատրոն է մեր ուսերին դրված, որով զբաղվում է Նարեկ Դուրյանը եւ ես։ Դուրյանը լրիվ գեղարվեստական մասն է ապահովում, գրում է, նվագում է, երգում է, խաղում է, բեմադրում է, ես զուտ մնացած բոլոր այն գործերով, ինչը որ կարիք ունի թատրոնը, իսկ դա յուրաքանչյուր թատրոն, եթե թատրոնում 15 դերասան են, 150 աշխատող, մնացած են բոլորը աշխատում են այդ 15 դերասանի համար։ Այս պարագայում ես այդ ամեն ինչը մենակ եմ անում,
մեր թատրոնում բացի ինձանից եւ պարոն Դուրյանից հիմնական աշխատողներ չկան։ Մնացած բոլոր դերասանները գալիս են պայմանագրային, խաղում են, գնում են։ Հարցս ավելի վերաբերում էր ոչ թե ձեր մասնագիտական ընտրության նվազեցմանը, այլ ուզում եմ հասկանամ որքանով, որովհետեւ շատ են թատեր աշխարում եւ առհասարակ արվեստի ոլորտի մարդիկ շատ են խոսում նրանից, որ այսօր պրոդյուսերական հենքի պակասը կա։ Սա նշանակում է, որ ծնվում են ստեղծագործություններ եւ վատ լուսաբանման արդյունքում լավ ստեղծագործություններ, վատ լուսաբանման արդյունքում նրանք չեն կարողանում լինել հասանելի հանրությանը, թե չեն ծնվում իրապես լավ ստեղծագործություններ եւ կա անհրաժեշտություն պրոդյուսերական ուղեկցման, ուղղորդման, որպեսզի մարդկանց ուղ ու պրոդյուսերական աշխատանքը շատ կարեւոր է, շատ։ Թատրոնները ունեն տնորեններ, տնորեն, փոխտնորեն, ադմինիստրատոր, գլխավոր ադմինիստրատոր, ադմինիստրատորներ, ծրիչներ, շատ բաներ ունեն, բայց չունեն մի շատ կարևոր բան, չունեն թատրոնները պրոդյուսերներ։ Հիմա բարեբախտաբար մեր մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը արդեն այդ գործը, հա, այդ մասնագիտությունը, որ գտնում է, որ շատ կարևոր է, որ թատրոնը ունենա պրոդյուսեր, արդեն օպերայի թատրոնը կարծեմ արդեն ունի, կան երևի թատրոններ, որ արդեն ունեն, որովհետև տնորենը զուտ կարող է զբաղվել, ինչ վերաբերվում է թատրոնին, ինչ է պակաս, ինչը լույս չկա, էս չկա, ջուրը չկա, բայց պրոդյուսերն է, որ պետք է կարողանա վաճառել ապրանքը, դրա համար անհրաժեշտ են պրոդյուսերներ։ Բարեբախտաբար հիմա թատերական ինստիտուտը արդեն երևի քանի տարի է ունի պրոդյուսերական ֆակուլտետ, որը թատրոնի կինոյի պրոդյուսերներ են բանանում եւ կարծում եմ, որ ժամանակը կգա, երբ որ բոլոր թատրոնները կունենան իրենց պրոդյուսերները, որտեւ ստեղծագործությունները ծնվում են։ Լավ վատ կապ չունի, ժամանակն է ցույց տալիս ստեղծագործությունը լավն է թե վատն է, բայց այն ինչ որ պրոդյուսերը պետք է հենց սկզբից այդ տալչոկը, ռուսերեն ասված, տա, որ տեսնենք գործը կապրի, թե չի ապրի ստեղծագործությունը, ինչքան կյանք կունենա, դա անհրաժեշտ է եւ պարտադիր է։ Վերջում արդեն իհարկե գնահատականը ժողովրդին է, ինչ ուզում ես արա, եթե ժողովրդը չընդունեց, չընկալեց, չսիրվեց ստեղծագործությունը, բնականաբար երկար կյանք չի ունենա, բայց գոնե ամեն ինչ պետք է արվի, որ որոշ ժամանակ այդ փորձը լինի, հա, սիրվեց ներկայացումը, կլիպը կամ ինչ-որ մի բան, թե ոչ։ Մնայուն է լինելու, թե ոչ։ Ձեր հաջողությունը ակներև էի նկատի ունեմ բոլոր այն ներկայացումները, որոնցով դուք զբաղվել եք, որոնցում ներառված եք եղել, ունեցել են հաջողություն, տևական կյանք եւ առ այսօր հետաքրքրում են հասարակությանն ու թատերասերին։ Ուզում եմ հասկանալ հմտությունների տիրապետումը ժամանակի ընթացքում, հոտառության, լավ տեսողության, չգիտեմ, կնոջական ինչ-որ 6-րդ զգայարանի լինելու չկա, այդ ամենը կա, ամենը կա, բայց նաև այդ մենք շատ սիրում ենք պարոն Դուրյանի հետ, շատ սիրում ենք շատ զրուցել եւ ամեն ինչ ծանրու թեթեւ անել, եւ շատերն են մոտենում են, միշտ ասում են, մեր ներկայացումներն էլ կլինի, բան անենք, դուք աշխատացնեք, ձեզ մոտ լավ աստացվում, չէ, այդ ինձ մոտ չի, որ լավ աստացվում, ինչ որ չափով ինձանից է, բայց ես Կոպերֆիլդը չեմ, ֆոկուսներ չեմ անում, դա այդեղ շատ մեծ դեր ունի նաև Դուրյանի ներկայությունը, եւ որ մենք կարողանում ենք երկուսով, հա, այդ ամեն ինչը կտրել, շտկել, հղկել, որովհետեւ դու անում ես, ստեղծվում է մի ստեղծագործություն, որը հաստատ միշտ հղկումի կարիք ունի, եւ եթե մենք երկուսս այդ նույն կարծիքին չենք լինում, բնականաբար չենք կարող ունենալ այդ հաջողությունը, բայց մենք դնում ենք, հաշվի ենք նստում, եւ մեր ցանկացած դերասանի հետ նաեւ հաշվի ենք նստում, սկսած մեր ուսանողներից, անպայման հաշվի ենք առում երիտասարդների կարծիքը այսօր, մենք ունենք լավ ընկեր, շատ լավ ընկեր մեզ, Արա Խզմալյանը, որի կարծիքը մեզ համար շատ մեծ նշանակություն ունի, եւ չկա դեռ մի ներկայացում, որ մենք արդեն հասնենք այն մակարդակին, որ որոշ ժամանակ է մնում, որ արդեն պետք է ներկայացնենք հանրությանը, եւ Խզմալյանին չներկայացնենք մեր գործը, իր կարծիքը մեզ համար շատ մեծ նշանակություն ունի, քննադատություն, բայց այն կառուցողական, հա, որ կարողանում է որպես բազմիմացման, այո, որ մեզ շատ օգնում է, ուզում եմ ասեմ, իսկ մյուսները փորձել եմ 1-2 թատերախմբերի հետ ինչ որ բերել են, առաջարկել են, փորձել եմ ինչ որ մի բան անել, այնպես հետաքրքիր է, իրանք ասում են, այո,
համաձայնվում են, ասում են, հա, այսպես կանեմ, բան, բայց այդ վերջի պահին, երբ որ արդեն իրանք բարձրանում են բեմ, ինքս զգում ես ինքը արեց այն, ինչ որ ինքն է ուզում, նույնիսկ ինչ վերաբերում է հագուստին, երբ դու ասում ես խնդրում եմ, էլի, այս հագուստը այսօր ճիշտ չի, էլի, այն մյուսը հագի, ես գտնում եմ, որ դա ավելի ճիշտ է, խոնար բոլորը ասում են այո, այո, վերջում բեմը բարձրանում ասելով, ես ինքս դերասանուհի եմ, այդ փոքրիկ դերասանական կապրիզները բոլոր դերասանները ունեն, հատկապես դերասանուհիները ուշ են հարմարվում, համակերպվում, ինչ հագնեն, ինչ ծանրված կունենան, որ իրանց կոմֆորտի մեջ զգան, բայց դե ինչ որ դրսից կողքից աչքա, որ եթե դու դիմում ես այդ աչքը, որ պետքա ճիշտ ուղությունը, հա, բանանի, երևի պետքա մի քիչ լսել ու ընդունել, ընդամենը է դա։ Եվ ի վերջո դա մասնագիտություն է, որը ունի իր բացատրությունները, իր հնարքները, որոնք միանշանակ արդյունք են տվել, որ այսօր ունեն իրավունք առանձին։ Չկա մի ներկայացում, որը որ երրորդ տարին է ուզում է գնա, որ 100-երորդ, չգիտեմ, քանի անգամ խաղացվում է, որ ես անդադար ներկայացումը դահլիճի տարբեր մասերից չեմ լսում եւ չեմ նայում հանդիսատեսին։ Ինձ համար շատ կարեւոր է այդ պահին, այս նախադասության ժամանակ, այս կտորի ժամանակ հանդիսատեսը ինչ է զգում, ինչ արձագանք է տալիս, արդյոք լարված նայում, արդյոք հեռախոսի մեջ ինչ որ նամակ է գրում, արդյոք հորանջում, արդյոք թողեց դուրս եկավ, եւ այդ իրենց շնչառությունը զգալով, դա իմ գործն է, ես փորձում եմ ներկայացումից հետո իմ ընկերներին ասել, որ սենց է այս կտորը, այս պահը սենց է, այստեղ բաց թողեցիք հանդիսատեսին։ Բարեբախտաբար այն բոլոր դերասանները, ովքեր մինչ այսօր մենք միասին աշխատում ենք, ովքեր որ զբաղված են մեր թատրոնի խաղացանքում, բոլորը լսում են, բոլորը ոչ թե լսում են, որտեվ լսում են, այլ գիտեն, որ ինչ որ ասվում է ի օգուտ գործին է ասվում, եւ ամենակարևորը իրանց, որտեվ ես միակ մարդկանցից եմ, որը երբեք չեմ ուզենա, շատ պարզ է, չէ, ոչ ներկայացումը կանգնի չգնա, դուժի, ոչ էլ իմ դերասանը, որին, որ ես ընտրել ենք, մենք ուզում ենք, որ լավ երևա, ինքը վատ հանդես կա, շահեկան չլինի։ Համամիտ եմ, և շատ կարևոր է այդ համագործակցություն եզրույթը, որը մի փոքր պակասում է մեզ, չգիտեմ որն է պատճառը, բայց կուլտուրան է, լսելու, հասկանալու և ընկալելու։ Կան մարդիկ, որոնք դեմք են ընդունում և ձև են անում, որ լսում են քեզ, կան մարդիկ, որ ձև են անում, որ լսում են, և ձև են անում, որ հասկանում են, բայց շատ քիչ մարդ կա, որ համ լսում է, համ ընկալում է, համ հասկանում է, հետո էլ մեր դասախոսը լավ խոսք ուներ Կիմ Գուրգենիչը, որ ասում են, չեմ կարողանում վերարտադրեմ, վերապրեմ, ասում երեք կարողացի, որ կարողանում են այդ ամեն ինչը վերարտադրեն։ Մի խոսքով ձևը շատ է, բովանդակությունը քիչ, բայց հուսամ, որ դա էլ լուծելի կլինի, երբ բոլորիս գիտակցումին գլխավոր օղակ ունենանք, շեշտակետ ունենանք, որ ծառայում ենք այս աշխատանքին, և ոչ կարևոր է այստեղ յուրաքանչյուրիս դերը, յուրաքանչյուրիս առավելությունը, այլ ամենակարևորը ստեղծագործությունն է, որը հանձնվելու է, որը կհասցնի ներկայացնել յուրաքանչյուրիս եսը։ Ուզում եմ հասկանալ, ինչպիսի ապրումներ, զգացողություններ և որպես թատերարվեստի ներկայացուցիչ փոփոխություններ եք ունեցել ձեր մեջ, երբ հնարավորություն եք ունեցել արևմտյան հանդիսականի հետ առնչվելու։ Պատկերացումները որոշակիորեն փոխվեցին, ներքին պահանջները իբրև դերասանուհի ձեր հանդեպ փոխվեցին։ Դա կարող եմ ասել իմ լավագույն ստեղծագործական տարիներն են եղել, դա մոտ 10 տարի է եղել, 10 տարի Սփյուռքում շրջագայել և համագործակցել տարբեր սփյուռքահայ, ուրեմն այսպես գաղութների հետ, լավ ընկերներ ունենալով, իրենցից լավ լիցքեր ստանալով, բաներ կան, որոնք մենք Հայաստանում, ես օրինակ, երբ երիտասարդ եմ եղել, իսկ Սփյուռքի հետ ես սկսել եմ իմ աշխատանքը 21 տարեկանից արդեն, մինչև 21 տարեկանը բաներ են եղել իմ կյանքում, որոնց ինձ համար դժվար է եղել հասկանալ, որտև ես ապրել եմ իմ հայրենիքում, որը լեզուն եղել է հայերեն, ես խնդիր չեմ ունեցել գոյատևելու, լեզուն պահպանելու, հաղորդակցվելու, և եկեղեցու հետ շատ կապ ունենալու։ Ուրեմն, երբ հայտնվեցի Սփյուռքում, տեսա, որ մարդիկ
ինչ հաճախ ամեն կիրակի պարտադիր իրանց ընտանիքներով միշտ եկեղեցում են լինում, միշտ պատարակների ներկա են լինում, ինչպես են կարողանում իրենք պահել իրենց գաղութում, իրենց լեզուն, հայկական դպրոցների միջոցով, երաժշտությունը, ոնց են պահում, պահպանում մեր զինանշանը, մեր դրոշը, բաներ կային, որ դրանք ինձ համար իրոք սովորական բաներ են եղել, ես դրոշս ունեմ, զինանշանս ունեմ, անկախ երկիրը ունեմ, ուրախ եմ, լավ է, բայց տենց ոնց որ, որ իրան կարողա դրոշը տեսնեն, հուզվեն, լացեն, զինանշանը երկ լինի, լացեն, հայրենիքս ասելով, Մասիս Արարատը հուզվեն, և դա անկեղծ, անկեղծ հուզմունք է, ոչ թե ասում են Արարատը լացում են, որտև մերը չի, այլ իրոք սրտի ու միշտ բանկար մի կին բազել քաղաքում շատ շքեղ հյուրանոցում նստած, այսպես երիտասարդ աղջիկ եմ, հայ կին ա կողքս նստած, շատ մեծահարուստ կին, գնում գալիս ինձ, ասում ա դու բախտավոր ես, ասում հա շնորհակալություն, բախտավոր, դու երջանիկ ես, այդ կինը մի բազմաթիվ անգամ ասեց, ասում հա դե բախտավոր եմ, երջանիկ եմ, դե բնական է, ինձ թվում է երևի որ երիտասարդ եմ տարիքի համար, ասում որտեվ ինքը տարիքով կին էր, ասեց դու բախտավոր ես, որ մեռնես, քո հայրենիքում ես թաղվելու, ասում եմ ես կինը ինչ ա ինձ ասում, բայց հիմա արդեն մեծանալով, հասկանալով որ ինչքան եմ ես էլ կպած իմ հողին, իմ հայրենիքին, իմ երկրին, որտեվ բազմաթիվ առիթներ եմ ունեցել, հա, 21 տարեկանից գրեթե շրջագայել եմ ողջ աշխարհով, բայց երբեք չեմ մտածել, որ Հայաստանում չապրեմ, ու ես շատ եմ սիրում իմ երկիրը, ես շատ եմ կպած իմ հողին, և հիմա արդեն հասկանում եմ կնոջ խոսքերը, որ ինչ կարևոր բան է, որ դու լինես քո երկրում, կպած լինես քո հողին։ Բայց կարծում եմ այդ խոսքերը, այդ երևույթները, որոնք նկատել եք, ավելի արժևորելու և գնահատելու հնարավորություն են ստեղծել ձեզ համար բավականին վաղ հասակում, որովհետև այդ եզրույթներին սովորաբար մենք գալիս ենք ավելի հասուն տարիքում, երբ ինչ-որ կորուստ է լինում, երբ վախերն են մեծանում, սկսում ես գնահատել այդ արմատները, բոլոր հնարավորությունները, որոնք տրված են։ Իսկ էսթետիկ առումով, ճաշակի առումով, պահանջների առումով, որպես դերասան և հանդիսական այդ հարաբերությունը։ Ուրեմն միշտ թվացել է, որ երբ գնում ես Սփյուռքում ներկայացում խաղաս կամ որևէ համերգի կամ չգիտես բանաստեղծություններ կարդալու, պահանջը մեծ, բանը մեջ չի, բայց այդպես չի, որտև խստապահանջ է շատ Սփյուռքը, ինչի որովհետև եթե մարդիկ ապրում են Փարիզում, ծնվել մեծացել են Փարիզում, մի երկրում, որտեղ 250 ներկայացում և ավել, այս քանի օրն եմ նայել, 282 ներկայացում կա ամեն երեկո, ուրեմն աշխարհին ամբողջ թելադրում են նորաձևությունը և այլն և այլն, մարդիկ այդտեղ ապրում են, դա իրենց առօրյան է, ուրեմն դու չես կարող իրենց վատ արվեստ մատուցել, իրենք կարող է ինչ-որ տեղ իրենք ավելի բան են մոտենում քեզ, որտև հայրենիքից ես բան, բայց երբեք մեր պարագայում այդ ամենը չի եղել, միշտ մենք ունեցել ենք խստապահանջ հանդիսատես, որը մեզ սիրել է և այնքան է սիրել, որ տարի է եղել, որ մենք նույն Լոնդոն, Փարիզ, Բրյուսել կամ ասենք նույն Միացյալ Նահանգներ տարվա մեջ 2-3 անգամ ենք գնացել, ուրեմն նշանակում է, որ մենք մեր խաղով, մեր դերասանական կարողություններով կարողացել ենք հանդիսատեսին մեզ սիրել տալ և մեր կարիքը զգալ, որտև եթե այդքան հաճախ կանչում են, իսկ Սփյուռքում այդքան հեշտ չի ոչ տոմսար կղծա, ոչ տոմս վաճառել, ոչ բան անել, այսինքն իրանք իրանցից կտրում են, իրանց ժամանակից, իրանց ամեն ինչից, բայց ուզում են, որ ձեր ներկայությունը այնտեղ լինի։ Ձեր խոսքում նշեցիք, որ կարևորում եք այլ մարդկանց, որոնց հետ առնչվելու, շփվելու հնարավորություն է տրվել ձեզ կյանքի ընթացքում և հատկապես կրթական տարիների ընթացքում, նշեցիք ձեր ղեկավարներին, մարդկանց, ումից վերցրել եք և այսօր այդ ամենի կրողն եք, այսօր ունեք հնարավորություն նաև դասավանդման, ուզում եմ հասկանալ, որքանով է փոխվել այս ոլորտը, որքանով է փոխվել կառույցը, որքանով է փոխվել մոտեցումը երիտասարդների դեպի թատերարվեստին, որովհետև կար մի շրջան, որ թատերական ինստիտուտը դարձել էր պարզապես ելք,
մյուս բոլոր համալսարաններում իրենց տեղը չգտնելու պատճառով գալիս էին թատերական ինստիտուտ։ Հետո դարձավ նորաձև, որովհետև դերասան լինելը դարձել էր ամենաբաղձալի երազանքը գրեթե յուրաքանչյուր երիտասարդի։ Ձեզ համար ինչ որ չափով փոխվել է արդյոք այս կառույցը, ներքին օրգանները կառույցի, սրտանոթային համակարգը։ Այն տարիներին, երբ ես սովորում էի, դա 91 թվականից մինչև 95 թիվն է եղել, պատերազմի տարիներ էին, բայց մենք ունեինք, ամեն խնդիր կար երկրում, բայց մենք սիրում էինք մեր ինստիտուտը, մենք սիրում էինք մեր գործը, մենք նվիրված էինք մեր գործին, մենք ոտքով էինք տուն գնում գիշերը, ժամը քանիսին, անկեղծ ասեմ, այդ ամենը մինչև այսօր էլ չի փոխվել, որտեվ այն ուսանողները, այն երեխեք, ովքեր իրոք սիրում են իրենց գործը, ես իմ ուսանողներին միայն դա եմ ասում, ասում եմ, չսիրես այս մասնագիտությունը, կամ որևէ երևի, բայց հիմա կոնկրետ դերասանության մասին է խոսքը, չես կարող ոչինչի հասնել։ Երբ որ սիրում ես, սիրահարվում ես իրան ու նվիրվում ես, ուրիշ ոչինչ չի երևում քո աչքին, և իրոք այսօր էլ կան թատերական ինստիտուտում ուսանողներ, իմ մեր կուրսի ուսանողները, որոնք էլի գիշերը մեկին են տուն գնում, բայց իրենք ակումբներից չի, որ տուն են գնում, պարզապես փորձերն են այդ ժամին վերջանում, և ուզում են բոլոր են ծնողները և հարևանները բան գյուղերում բանում, հատկապես որ տեսնում են երեխեքը գիշերը մեկին, երկուսին տաքսիներից իջնում են, ուրեմն կոնկրետ փորձից են գալիս, որտեղ այս մասնագիտությունը տենց է։ Նես չի, որ մենք երկու ժամ աշխատեցինք, և դա բավական է, որ մենք մի ամիս հետո ներկայացում հանձնենք կամ լավ դերասան դառնանք։ Եթե դու օրվա մեջ 8 ժամ գոնե չնվիրես քո մասնագիտությանը, հնարավոր չի, որ դու հասնես կատարելության։ Դա 8 ժամը դա մինիմումն է։ Նարեկ Դուրյանի պես դերասանը ինձ համար, որ այսօր հաստատել է իրան, սիրված է, ճանաչված է և շատ շնորհալի է, չկա օր, որ ինքը խաղա թեկուզ այն ներկայացումը, որ արդեն 23 տարի է խաղում է, ինքը ներկայացումից առաջ 3-4 ժամ փորձ չանի, որ ասում ես, դելի ավել է, ախր անգիր գիտեք, ամեն չի գիտեք, չէ, տենց բան չկա, չկա փորձ, որը եթե դա նոր ներկայացում է, որ ինքը առանձին մի քանի հոգու չդնի, երբ դա մոնո ներկայացում է, մի քանի հոգու չդնի, չփակի դռները և 6-8 ժամ այդ ներկայացումը չփորձի։ Իր ուսանողները դա տեսնում են և համաձայն են այդ մտքի հետ, որ չի լինի կիսատ աշխատել, այս մասնագիտությունը դա չի ներում, չի ներում, որովհետև սա մի գործ է, որ երբ դու դուրս ես գալիս բեմ, դահլիճում 300, 600, 700 հանդիսատես է նստած, դու այնքան պետք է ուժեղ լինես, ունենց հաստատուն քո խոսքով, քո շարժումով, քո բանով, որ այդ 300-ին կարողանաս գրավես քո վրա, որ աչքը չշարժի, ինքը ես ինչ ասեց ես է, երբ բաց թողեցիր, բաց թողեցիր, իսկ դա միայն, դա տաղանդի հարթ չի, դա միայն աշխատանքի արդյունք է, միայն, ուրեմն շատ բան չի փոխվել մեր ինստիտուտում, ուղղակի մի բան կա, որ մեր սիրելի ուսանողները, ասենք ժամանակին, երբ որ մեր կուրքերը դերասաններ էին, որոնք չգիտեմ, Պետրոս Ադամյան, Վարան Փափազյան, Խորեն Աբրահամյան, Մհեր Մկրտչյան, չնայած Խորեն Աբրահամյան և Մհեր Մկրտչյան բարեբախտաբար մինչև այսօր մեր երիտասարդների մեջ էլ այդ սերը, այդ կուրքը մնացել, բայց մնացած ցավոք այսօր հեռուստատեսությունը այնպիսի դերասանների է առաջ բերել, և որոնք դերասան չեն, ուղղակի պարզապես մեկը ատամնաբուժա, մեկը, չգիտեմ, տեխնոլոգա, մեկը ուրիշ քիմիկոսա, բայց որոշել է, որ կարա դերասանություն անի երևի թե, և ստացվում է գուցե իրենց կարծիքով, այդ երեխեքը իրանց են կրկնօրինակում, ու իրանց համար այդ դերասանն է դերասան, ինքը իր կենսագրությունը գիտի, ինքը չի ուզում, ասենք, Ավետ Ավետյանի կենսագրությունը սովորի, ասում է, դա անցած էտապ է, դա ինչի ապեր, մինչև փորձում ես բացատրես իրենց հասկացնես, որ հա, Ավետ Ավետյանը անցած էտապ է, դու քո ժամանակակիցներին ես սիրում, բայց գոյություն ունի թատրոնի պատմություն, որը պարտադիր դու պետք է սովորես ու իմանաս, որ սենց դերասաններ են եղել, այդքան բան, մեկ էլ երևի ավելի քիչ են կարդում, բայց դա ինստիտուտը չի, որ մեղավորա, դա երևի կյանքն է այդպիսին դարձել, ժամանակը քիչ է ավելի, տեմպերը արագացել են, քիչ են ավելի կարդում։ Պարզապես կարծում եմ
նախնական բարձրագույն կրթության հասնելը պետք է այդ մշակույթը ձևավորվի, որը ժամանակին ձևավորվում էր վերահսկողության միջոցով, այսօր բարձի թողի է մատնված եւ կարդալու մշակույթին երեխան չի տիրապետում, երեխա հասակում, ինչ ամենագլխավորն է, որովհետեւ դա ընդհանրապես սովորություն է, որը դառնում է պահանջ կյանքի ընթացքում։ Եվ մի պարզապես մի թերություն այսօր կարող եմ ես նկատել, որը իմ կարծիքով մեծ թերություն է թատերական ինստիտուտի համար, որը կոնկուրս չունի։ Մեր ժամանակին, եթե 700 դիմող կար, 9 հոգի էր ընդունվում, այսինքն կոնկուրս կար, գոյություն ուներ։ Հիմա չունի, եթե 700 դիմող կա, 700-ից 700-ն էլ ընդունվում են։ Եվ ի՞նչ է կատարում, դու որպես դասախոս, պարտավորված ես քեզ զգում, տվյալ ուսանողը, որտեղ գումար է վճարում եւ ուզում է դառնա դերասան, ամեն ինչ անում ես, որ այդ երեխան ինչ-որ դառնա, բայց դա տենց չի կարելի, արվեստը տենց բաներ չի կարող ներել։ Ընտրյալների համար է միանշանակ։ Այո, այդ մարդկանց ճակատագրերի հետ ենք մենք խաղում։ Մենք հիմա մեզ շատ ծնողներ դիմում են, որ պարոն Դուրյանը մանկական, հա, երեխաների համար դպրոց բացի։ Ժամանակին մենք Սփյուռքում ունեցել ենք 10 տարի մոտ, մենք ունեցել ենք երեխաներ տարբեր երկրներում ընդ որում, որոնց հետ աշխատել ենք, բայց դա ուրիշ է։ Այստեղ երեխան երբ գալիս է, դու դեռ չգիտես, շատ վախենալու է դա։ Այդ երեխայի մեջ կարող է այնպես կոտրես դու, այնպես կոմպլեքս մտցնես կամ հակառակը, այնպես իրեն մեծացնես, որ էլի ինքը չգտնի իրեն։ Դրա համար հիմա այդ գործը մենք թողում ենք շատ պրոֆեսիոնալ մարդկանց, ինչը որ խնդրում եմ, էդ էլ պետք է նշեմ, որ հարգելի ծնողներ, ուշադրություն դարձրեք, ամեն տեղ չի, ամեն վարպետի մոտ չի, որ կարող եք թույլ տալ ձեր երեխան հաճախի, որտեվ դերասանությունը, էդ այն մասնագիտությունը չի, որ պետք է 3-4-5 տարեկանից անես։ Դրա համար պետք է հասուն լինես, հասկանաս, որտեվ դա հասկանալու արվեստ է։ Եթե դու չկարողանաս դա հասկանաս, դու չես կարող դա վերարտադրել։ Դա կլինի ուղղակի կապ։ Իսկ բոլոր երեխաները, ասում են, երեխեսն է տաղանդավոր, այտենց երեխա չկա, որ անտաղանդա է։ Աստված բոլոր երեխաներին տվել այդ շնորը, շնորել է։ Բոլորը տաղանդավոր երեխաներ են, բայց դա չի նշանակում, որ մենք 3, 4, 5, 7 տարեկանից պետք է այդ երեխային փչացնենք, ստիպենք, որ ինքը պետք է անպայման դերասան դառնա, որտեղ տունը սենց դենց կամերա առաջ լավ բաներ է անում։ Այդպես չի, խնդրում եմ, երաժշտության տվեք, սպորտի տվեք անպայման, պարի, պարը դա շատ կարևոր։ Եթե ուզում եք ձեր երեխան դերասան դառնա, դերասան, պետք է պարի եւ երաժշտության մարմնի թերապետի, դա շատ կարևոր է։ Հետո մի քիչ կմեծանա, ինքը էլ կորոշի, կդառնա ժամանակը դա։ Համամիտ եմ։ Ես կուզեմ որպես մասնագետի լսել ձեր կարծիքը, որքանով թատրոն հասկացությունը իր դասական դիմագծով այսօր ապրելու հնարավորություն եւ իրավունք ունի։ Լսեք, դուք ձեր ձևավորումը, խմորումը, կերպարի կերտումը ստացել եք մի փոքր ավելի ժամանակակից թատրոնի ձևաչափում։ Նախ որպես խորհուրդ ձեր ուսանողներին տալիս եք հնարավորություն իրենց առավել ժամանակակից թատրոնի հետ ծանոթանալուն եւ այս տեսակը ընկալելուն, ըմբռնելուն, եւ առհասարակ համարում եք, որ այդ ակադեմիական մոտեցումը թատերական դիմագծին պետք է արդեն դնել մի կողմ եւ ոչ, ակադեմիական մոտեցումը պետք է լինի, դարերով եկելա եւ պետք է լինի։ Դա մենք պետք է ունենանք անպայման մեր մայր թատրոնը, մեր ակադեմիական թատրոնը, որտեղ պետք է լինեն մեր ակադեմիական դերասանները, որոնք պետք է խաղան կլասիկ գործեր, որ մեր սերունդները, մեր ժողովուրդը ունենա իր պատմությունը, թատրոնի պատմությունը։ Դրան մենք չպետք է կպնենք, ես համամիտ չեմ։ Մեր ինչ վերաբերվում է մեր ուսանողներին, հիմքը, ամեն ինչի հիմքը դրվում է հենց դասականի վրա, հա, ինչպես ասում են, ցանկացած դասական դա ամենաժամանակակիցն է։ Ինձ համար դա այդպես է։ Ուրեմն հիմքը, եթե դասականը չլինի, եթե երաժիշտը չիմանա դասականը, հա, գաման չիմանա, նա ոչ ջազ կարա նվագի, ոչ ռոք, ոչ մի բան։ Նույնը թատրոնի մեջ է, եթե մենք չունենանք դասականը, մենք ոչ մի նորություն վրան չենք կարող անել։ Ուղղակի պետք է միշտ մնանք ժամանակի պուլսի վրա, ձեռքներս դնենք եւ փորձենք ժամանակակիցը դասականի հետ այնպես միքս անել, որ այսօրվա ռիթմի մեջ լինենք, որտեղ ռիթմը փոխվում է։ Նույնը ինչը որ անում են արտասահմանյան երկրներում, Ռոմեո ու Ջուլիետի մասին, երբ ես Փարիզում էի, մարդիկ կային, որ մեծ մարդիկ են, բավականի հաջողած իրենց կյանքում, չգիտեին, որ դա Շեքսպիրն է գրել։
դա պարտադիր չի։ Լավ հաջողած բիզնեսմեն լինելու կամ ինչ-որ բան անելու համար պարտադիր չի, որ իմանալ այդ մարդը, բայց իմացավ։ Իմացավ ինչպես, որտեվ մեծ մյուզիկալ արեցին Ռոմեո Ջուլիետը, եւ ոչ սյուժեին չկպնելով, բայց ժամ լավ երաժշտություն դրեցին, լավ խորեոգրաֆիա դրեցին, լավ դեկոր կոստյում դրեցին եւ լցվում էր դահլիճները, հանրությունը գնում էր եւ մոտ ծանոթանում է Շեքսպիրին, նույնը Վիկտոր Հյուգոին, նույնը շատ-շատ ուրիշ դասականների։ Հիմա մերնա, եթե մենք կարողանանք միքս անել այդ դասականը ժամանակակիցի հետ, ինչու ոչ, ինչու ոչ, շատ հաճելի կլինի և օգտակար, բայց իհարկե, իհարկե ամեն ինչի հիմքում դա կլասիկա, դա դասականն է։ Համամիտը պարզապես չափի զգացումը պետք է կարողանալ ճշմարիտ կերպով պահպանել, որովհետև շատ հաճախ հանդիպելով համաշխարհային մեծությունների հեղինակած ստեղծագործությունները, այնպիսի երևույթների ենք հանդիպում, և բացարձակ մերկությանը բեմում, ինչը կորցնում է գեղագիտությունը, կորցնում է առհասարակ ընկալելու ունակությունը հանդիսականի, որովհետև այստեղ բնազդներն են արտանում։ Բացի դա, չգիտեմ, սյուժեն այնպես ծամածրելու, աղավաղելու հակումներ են երևում, և բացի ոչ միայն մեզ մոտ, այլ նաև համաշխարհային, ասում եմ, ռեժիսորներ համարձակորեն ճկում, ենթարկեցնում, չգիտեմ, փոխում, վերափոխում են այդ գործերը։ Յուրաքանչյուր երևի ռեժիսոր կամ չգիտեմ ինչ ուզում է իր խոսքը ասի արվեստում, հիմա թե որքանով է նա հաջողում, ինչ մեթոդներով ու ինչքան է, ինչ ուժգնության է ուզում իր խոսքը ասի, այդ արդեն ժամանակն է ցույց տալիս։ Պարզապես ամեն մեկը երևի թե ուզում է, որ իր մոտեցումը, իր բանը գտնում է, որ ճիշտ է, և այդ հեղափոխությունները արվեստում միշտ եղել են։ Ասենք նույն Բրեխտը Ստանիսլավսկուն չընդունելով, բայց վերցնելով ամեն ինչը Ստանիսլավսկուց, ինքը իր սիստեմնա առաջարկել։ Նույնը շատ։ Եվ հիմա այդ էքսպերիմենտալ ժամանակներն են թե մեզ մոտ, թե արտասահմանում, գուցե ուզում են ինչ-որ բաներ անել, որ նոր չենք կարող անընդհատ մնալ նույն բաների մեջ, չէ, ինչ-որ գալիս է մի պահ, երբ որ ուզում ես ինչ-որ փոփոխություն, հեղափոխություն, ինչ-որ շտկուն է, կա որ շատ հաջող է ստացվում, կա որ չի ստացվում, դե դա էլ արդեն թողնում ենք ժամանակի վրա, ինչ որ ապրում է, ապրում է, ինչ որ մեռնում է, մեռնում է։ Գլխավոր է, որ այդ ընթացքում կարևոր արժեքները չկորեն, գոնե այդպես։ Ես կուզեմ հասկանալ որպես դերասան, քանի որ այդ դարձյալ ասում եմ ինքնաձևավորման փուլում հանդիպել եք Նարեկ Դուրյանին, ուզում եմ հասկանալ, որ տեսակն եք, որը կարողանում է գնալ համագործակցության և կարևորում է բեմում համագործակցությունը դերասանների և բեմադրիչի հետ, և առհասարակ համարում եք, որ դերասաններն ունեն ավելի մեծ հաջողություններ մեր ժամանակներում, ովքեր մի փոքր իրենց տեսակով են ուղղորդում ամեն ինչ և եսակենտրոնությունն են պահպանում, թե համագործակցության ճշմարիտ չափաբաժինը կերողներ։ Չէ, ես չեմ ընդունում դերասաններին, և իմ ուսանողներին էլ եմ դա ասում, որը իր եսը, իր ասելիքը տվյալ կերպարը ինչ-որ ստանում է, չի կարողանում իրանով անցկացնել։ Ռեժիսորը տալիս է քեզ ուղղությունը, ասում է ինչը ինքը ուզում, բայց դու ես դերասանը, որ կերտելու ես դերդ, ուրեմն եթե դու, իսկ դա ինչ ա կատարվում, դու քո եսի հետ պետք է բերես նաև քո շնորքը և միացնես դրան ռեժիսորի ասածը անպայման, որտեղ դու չես կարող ասես, ես չեմ ուզում, ես սենց եմ ուզում, ուրիշ բեմադրության մեջ խաղա, տվյալ դեպքում բեմադրիչը այդպես է տեսնում ներկայացումը, դերասանը պետք է ինքը իր մեջ իր անհատական պայքարը ունենա, որ կարողանա դերը իրա միջով անցկացնի, լսելով ռեժիսորին, բայց այնուամենայնիվ վերջին քայլը բեմում դերասանն է, ուրեմն եթե ճիշտ լսելով, հասկանալով կերպարն է, դրա համար ինձ համար ամենակարևորը այս մասնագիտության մեջ խելքն է, խելքը, դերասանը պետք է խելացի լինի, այ բեմ բարձրանում է, նայում ես դերասանին, ասում ես ինքը խելացի դերասան է, ինքը մտածող դերասան է, որտեղ ամեն մի շարժումը, ամեն մի խոսքը, որ ասում է, դու զգում ես, որ խելացի է անում, որտեղ խելքն է կառավարում իր բաները, շարժումները, եթե դերասանը խելացի չի, ուրեմն անկասկած պետք է լսի մենակ ռեժիսորը, ռեժիսորը ինչ է ասում, բայց այդ չի ստացվում, այդ լիարժեք չի ստացվում, որովհետև ռեժիսորը ինչքան էլ ճիշտ քեզ ուղղությունը ցույց տա, բայց ինքը վերարտադրման արվեստը կա, չէ՞, որ չես կարող բան անել,
Եվ ինքը բոլորովին էլ զգացմունքների ներկապը։ Կա նաև կապիրովկայի բանը, որ կարող ես կրկնօրինակել ուղղակի, բայց դա էլ ուրիշ մասնագիտություն է, ես օրինակ չեմ կարող։ Լավ է, որ չեք կարողանում եւ առանցարակ իսկապես, երբ կարողանում ես ներքուստ անցկացնել, միայն ներքուստ ծանրու թեթևանել, կշրադատորեն մոտենալ, զգացմունքն ու բանականությունը համադրել, կարծում եմ լավագույն արդյունքը դա է։ Դերասանը պետք է, ինչպես Ստանիսլավսկին ասում, ինձ միշտ բան են անում, ասում են, դե Ստանիսլավսկին հինա, այդպիսի բան չկա, ոչ մի հին բան այդ մարդը չի ասել, ինչ ասել է, ամենակարևորը դա մեր օրգանիկա, հա, օրգանիկ վերարտադրումն է, ուրեմն դրա համար ինչ է պետք, հասկանալ, ընկալել և վերարտադրել։ Հիմա եթե այդ ամեն ինչ այդ մարդը հետ ասել, ուրիշ վատ բան չի ասել ու չի ասել կլոր խոսեք, չի ասել 3 քայլ առաջ եկեք, 4 քայլ հետ գնացեք, որ զարմանալ, ընդամենը ասել է, որ դու հասկանաս ինչ ես անում, համ ճիշտ առաջ կգնաս, համ հետ կգնաս, այդքան բան, ուրեմն էլ եմ ասում, Ստանիսլավսկին հին չի, հարգելի ընկերներ, եւ մեր բոլորի հիմքում, բոլոր դերասանների հիմքում, եթե լավ հիմք ունի, դրված է Ստանիսլավսկին, այդ կարող եմ ասել մեր աղյուսակնա։ Քանի որ ձեր խոսքում նշեցիք, որ հաճախ բեմի տարբեր անկյուններից հետևում եք հանդիսականի ըմբռնման արձագանքին եւ ըստ դրա եք կազմում կարծիք, ըստ դրա եք պահանջներ ներկայացնում, որոնք են այսօրվա հանդիսականի պահանջները, ինչի հետևից է նա գալիս թատրոն։ Գալիս է պարզ խոսքի հետևից, հասկանալի շարժման եւ խոսքի հետևից։ Չի կարող չհասկա, ամենակարևորը դահլիճում նստած հանդիսական պետք է կարողանաս խոսքդ տեղ հասցնել, խոսքը ինձ խոսես, որ ինքը հասկանա ինչ ես խոսում, այսօր այդ խնդիրը ոչ միայն թատրոններում կա, նաև հեռուստային տեսություններում կա, նաև տարբեր տեսակի ժողովների ժամանակ կա, երբ որ մարդիկ խոսք են ուզում ասել, բայց չեն կարողանում ճիշտ խոսքը տեղ հասցնել, ուրեմն չեմ ուզում ասեմ ճիշտ շեշտադրությունով չեն խոսում բան, ուղղակի երևի չեն մտածում, միտքը հասանելի չի, իսկ երբ հանդիսատեսին չի հասկանում դու ինչ ես ասում, էլ չեմ ասում, որ չի հասկանում դու ինչ ես անում, էլ արդեն հետաքրքիր չի, բնականաբար հետաքրքիր չի, միշտ պետք է թեմայի մեջ լինեն, ներկայացման մեջ պետք է լինեն նյութեր, որոնք այսօր իրանց հոգի հարազատ են, այսինքն բան, որ ինքը վայ ինքը իրան տեսնի մեջը, ինքը կողքի հարևանին տեսնի, ինքը վայ ասի երեք այսինչ բանը ես նկատեցի, մի քիչ իրանց հարազատ, հոգի հարազատ վիճակներ պետք է լինի, եւ ամենակարևորը անկեղծ խաղ, այսօր հանդիսատեսը վատ առումով ճակերտների մեջ է, ասած դերասանությունը չի կարող տան, երբ որ դու անկեղծ չես քո խոսքի մեջ, շատ հաճախ բնական, հա, շատ հաճախ չեն հավատում, այն որ չեն հավատում թատրոնը տեղ վերջանում է, թատրոնը ինչ է, որ դու գնում ես մի բան ես նա, որ պետք է հավատաս, որտեվ ինչ անում դերասան, ինքը հավատում է ինչ է տեղ կատարվում, եւ փորձում է հավատացնել հանդիսատեսին, եթե չհավատաց հանդիսատեսը, ուրեմն ասում է, ի՞նչ էր, չկպավ, ի՞նչ, չհավատացի, ինչը շատ հաճախ Դուրյանի համար են ասում, որ ինքը այն եզակի երևի դերասաններից է, որ չափից ավելի անկեղծ է բեմի վրա, իր ասացի, իր պատմությունների, իր շարժումների մեջ, բայց այդ անկեղծությունը էլ եմ ասում, գնահատվում է եւ գնահատվում է եւ պահանջը կա։ Շատ հետաքրքիր էր ձեզ հետ զրուցել, շատ շնորհակալ եմ եւ ուզում եմ, որպեսզի այդ նույն սիրով շարունակեք վերաբերվել ձեր աշխատանքին, որպեսզի այն բոլոր նախաձեռնությունները, որոնք ձեր ուսերին են դրված, անպայման ունենան այն հաջողությունները, որոնք ունեցել են ժամանակին, եւ որպեսզի այն թատրոնը, որն այսօր կայացել է, որն այսօր սկսել է իր նոր եւ ոչ մեկից կախում չունեցող կյանքը, այսպես ասած, իր գույնն ու իր դեմքը պահպանի եւ կարողանա ծառայի հասարակության բարեկիրթ տեսակի ձևավորմանը, կրթամակարդակի բարձրացմանը, պահանջների որակի փոփոխությանը։ Անչափ շնորհակալ եմ, ունենք վերջնահարց։ Ես եմ ասելով, ինչ եք հասկանում։ Ես եմ ասելով, հասկանում եմ, ասելի մուսանողներս Քրիստինա Ռոբերտովնա։ Ես եմ ասելով, հասկանում եմ ես։ Ես, պարզ եւ սովորական հասարակ ես։
Անչափ շնորհակալ եմ, տա Աստված, որպեսզի այդ եսը միշտ կայուն լինի եւ միշտ գիտակցի եւ հասկանա, թե ինչ է ուզում այս կյանքից վերցնել եւ ինչ է ուզում տալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաեւ ձեզ, մաղթում եմ հաճելի երեկո։ Շատ հաճելի է, որ մեր ժամանակներում, մեր օրերում, երբ բոլորը խոսում են թատրոնների փակման, այս արվեստի վերացման, ոչնչացման մասին, նոր ծնունդի հնարավորություն ենք ունենում։ Իր տեսակի մեջ, իր ներկապնակով, իր բնավորությամբ, իր դրամատրությամբ լինենք օգնողը բոլոր թատրոններին եւ ոչ միայն թատրոններին, մշակութային օջախներին, իրենց սավառուն, սավառնելու եւ իրենց թեւավոր կյանք ունենալու հավանականության մեջ։ Լինենք միայն օգնողը եւ աջակցողը։ Դրանից միանշանակ օգուտ ենք ունենալու միայն մենք։ Հանդիպելու ենք վաղը երեկոյան, կրկին ասելու բարև, ես եմ։